200 միլիոն դրամ Vivaros լոթերի Ice Diamonds մրցաշարում։ Պարոն Քոչարյան, երեկ պարզ դարձավ, որ պայմանագրային զինծառայող է մահացել եւ մենք տեղեկատվությանը փաստորեն 2 ամիս չենք տիրապետել եւ այսօր էլ պարզ դարձավ, որ ամանորի գիշերը Արցախում նռնակ է պայթել եւ ժամկետային զինծառայողներ են վիրավորվել, նրանցից մեկը դեռ այս պահին հոսպիտալում է։ Այստեղ տեղեկատվական բաց չեք տեսնում, ինչու է Պաշտպանության նախարարությունը այս տեղեկատվությունը թաքցրել, ի վերջո նախկինում ավելի բաց չէին գործում, քան հիմա։ Ես այսպես պատասխանեմ, որ պետք է միշտ լինել բաց նման հարցերում, բացառությամբ այն դեպքերի, եթե դա իր մեջ գաղտնիք է պարունակում։ Վերջին հաշվով նաև պարզ է, որ բանակի ուժային կառույցները կարող են նաև իրականացնել գործողություններ, որոնց մասին պետք է հանրությունը տեղյակ չլինի, բայց այն ինչ որ կապված է զինվորի մահվան, վիրավորման կամ ոչ կանոնակարգային հարաբերությունների, ծառայության ընթացքին, բնականաբար պետք է մեր ուժային կառույցները լինեն բաց, դրանով պայմանավորված կլինի ընդհանրապես բանակում արատավոր երևույթները արմատախիլ անելու եւ այդ խնդիրները լուծելու առումով։ Պարոն Քոչարյան, ի վերջո այս պահի դրությամբ ինչպես է գնահատում այնինչ ունենք բանակում, նկատի ունեմ կանոնադրական խախտումներով պայմանավորված սպանություններ, ինքնասպանության դեպքեր շարունակվում են։ Այստեղ դուք խնդիր չեք տեսնում, որ մենք չենք կարողանում հաղթահարել եւ պարբերաբար ունենում ենք զոհեր։ Ես կարծում եմ, որ ամեն մի կյանքի կորուստը զինվորի դա լինի թե քաղաքացու զինվորին առավել եւս պետք է լուրջ հետաքննության առարկա դառնա, որովհետև ծառայության ընթացքում, եթե դա թերացումների արդյունքում է, թերացումները պետք է արագ վերացնել։ Եթե կան այդպիսի երևույթներ, բանակը պետք է զերծ լինի նման երևույթներից։ Ես կարող եմ ասել, որ պարլամենտը իր մասով, իր պարլամենտական վերահսկողության գործիքները կիրառելով բանակին աջակից կլինի այդ խնդիրները արագ լուծելու, եւ եթե կան խորացված, արմատավորված երևույթներ, մենք մեր հանձնաժողովի աշխատանքի արդյունքում կփորձենք բանակին օգնել այդ արատավոր երևույթները արմատախիլ հանելու առումով։ Պարոն Քոչարյան, նախկինում իրավապաշտպան կազմակերպությունները բազմիցս բարձրաձայնում էին, որ պաշտոնյաների որդիները խուսափում են ծառայությունից։ Հիմա, երբ մենք ունենք որոշակի տեղեկատվություն, այն բազան, որ նախկինում հաղորդել է Պաշտպանության նախարարությունը, դրան ավելացնելու բան կա, նկատի ունեմ հիմա պաշտոնյաները օրինակ որքանով են կարողանում իրենց դիրքը չարաշահել եւ ազատել իրենց որդիներին ծառայությունից։ Այս արատավոր պրակտիկային վերջ տրվել է։ Այս արատավոր պրակտիկային վերջ տալու ամենակարևոր քայլը արեց մեր երկրի վարչապետը, երբ որ իր զավակը զորակոչվեց եւ հիմա ծառայում է ամենավտանգավոր ուղղություններից մեկում։ Այնպես որ համար 1 պաշտոնյայի երեխան եթե գնում է ծառայության եւ նա իր պաշտոնական դիրքը չի չարաշահում, բնականաբար միշտ պաշտոնյաները պետք է դրանից դասեր քաղեն, եթե չեն քաղել, պարզապես իրենք Հայաստանում տեղ ունեցած փոփոխությունների էությունը չեն հասկացել։ Շուտ թե ուշ իրենք գիտակցեն դա կամ պաշտոնից կհրաժարվեն կամ ուրեմն իրենք էլ կհասկանան, որ Հայաստանում եկել է փոփոխությունների ժամանակ եւ իրենք էլ իրենց մոտեցումները պետք է ենթարկեն փոփոխությունների։ Դա պաշտոնյաների մասին է, բայց որ բանակը պետք է լինի բոլորիս հոգացության շրջանակներում եւ նաեւ զորակոչից սկսած այդ բոլոր խնդիրները, նրանց մեջ նաեւ շատ կարեւորում եմ ձեր բարձրացած հարցը, որ պետական պաշտոնյան ինքը նաեւ պետք է մասնակից լինի բանակի առողջացմանը, դա նշանակում է, որ ինքն էլ իր ընտանիքի անդամն էլ, եթե ունի պարտավորություն, դա լինի ծառայությանը, ուրեմն ներգրաված լինելուն, եթե ունի ծառայության զավակ, այդպես խնդիրները պետք է լուծեն, այսինքն պետության մեջ պետք է ինչ-որ բան սկսի դեպի լավը փոփոխվել։ Նախկինում օրինակ առողջական խնդիրներով պայմանավորված շատերը չէին գնում ծառայության։ Հիմա այդ ցանկը կարծեք թե ավելի նեղացել է։ Հիմա դուք օրինակ ծնողներից ստանում եք այդպիսի ահազանգեր, որ առողջական խնդիրներ ունեցողին ստիպում են տանում են։ Ես ասեմ, 1 ահազանգ ստացել եմ եւ բնականաբար անմիջապես արձագանքել եմ այդ ահազանգին, եւ եթե դրանց լինեն շարունակական եւ շատ, բնականաբար խնդիրը ես կդիտեմ որպես խորքային եւ նշանակում է այդ ոլորտի ուսումնասիրությունը կդառնա մեր աշխատանքային օրակարգի առաջնահերթություններից մեկը։ Պարոն Քոչարյան, մենք ունենալու ենք այնպիսի հոգացություն բանակի նկատմամբ, ինչպիսին ակնկալում էր վարչապետ Փաշինյանը դեռ 1 ամիս առաջ իր հայտարարության մեջ, խոսելով այսպես միլիարդավոր ներդրումով։
Ես ասեմ, հələ միլիարդավոր ներդրումները կլինեն ապագայում, բայց դրանք անհրաժեշտ են, որպեսզի բանակի նյութատեխնիկական բազան եւ ծառայության որակը փոխելու համար, բայց էության մեջ փոփոխությունը կախված է յուրաքանչյուրիցս եւ ընտանիքից պետք է գա դա եւ մոտեցումը պետությանը եւ առաջնահերթությունը բանակի նկատմամբ։ Բանակը որպես մեր անվտանգության հիմնական երաշխավոր, մեր սահմանների պաշտպանությանից սկսած, պետք է լինի մշտական, ոչ միայն խոսքեր պետք է չլինեն, պետք է լինի այն նվիրվածությունը, որ 90-ականներին բերեց հաղթանակների։ Նվիրվածությունը այսօր պետք է լինի համատարած, սկսած զորակոչից վերջացրած ծառայության ավարտով։ Այդ ընթացքում պետք է լինեն համընդհանուր ընդունված պետական խաղի կանոններ, օրենքով սահմանված եւ պետք է որևէ մեկը չշեղվի։ Թափանցիկությունը դրա առաջնահերթություններից մեկն է եւ այսօր եթե տեղի ունեմ դժբախտ պատահար, բացարձակ թաքցնելու իմաստ չկա, որովհետեւ թաքցնելը անհնար է, իսկ դրա բացահայտվելը եթե թաքցրած այդպեսի տեղեկատվություն է ի հայտ գալիս, պատկերացրեք ինչպիսի անվստահություն է առաջանում թե երկրի ներսում, թե բանակի ներսում առավել եւս։ Ուզում եմ ասեմ, որ անիմաստ բաներ են դրանք, պետք է լինի բանակը այնտեղ, որտեղ թափանցիկությունը պարտադրված է, պետք է լինի թափանցիկ, իսկ այնտեղ ինչ որ պետք է պարզապես սուտ ծառայությանը վերաբերվող հարցերը հրապարակային ուրեմն քննարկան առարկա չլինի, դա այսպես թե այնպես պետք է ունենա իր գաղտնիության ուրեմն գրիֆը եւ այդտեղ պարզապես խոսելու բան չկա։ Եվ պարոն Քոչարյան, ԵԿՄ խնդիրը, նախագահի խնդիրը գրեթե լուծված է, ես կուզենայի իմանալ ձեր կարծիքը, արդյոք այդ կառույցը դեռ բանակում անելիքներ ունի եւ շատերը օրինակ մտահոգվում են, որ ըստ էության մեծ փոփոխություններ չեղավ Նավեր Գրիգորյանին, փոխում ենք Սասուն Միքայելյանով, արդեն կարծիքներ են հնչում այդպիսի, որ երկուսն էլ օրինակ մեծահարուստ են, երկուսն էլ ունեն որդիներ, մեկը մի քաղաքում էր ընտրված, մեկը մյուս, եւ պետք էր այլ գործիքակազմ կիրառել այդ նախագահի պաշտոնը այլ մեկին տրվում։ Հիմա հարցը սխալ ձևակերպեցիք, խոսքը վերաբերում է երկրապահին, որը տվել է այն հենքը, որի հիման վրա ձևավորվել է մեր կանոնավոր բանակը, այսինքն այն հիմնավոր, այն աշխարհազորը, որ տվեց հաղթանակների եւ հնարավորություն, որը բերեց նաև բանակի կազմավորմանը եւ հաղթանակների կերտմանը, բնականաբար այդ տղաների մեծ մասը ընդգրկված եղան մեր բանակաշինության գործին, իսկ նրանց մի մասը այսօր Եռաբլուրում հանգչում է, իրենց կյանքը դնելով նաև մեր պետականության կայացման գործին, ուզում ասեմ, երկրապահը այդ ակունքներում է եղել, երկրապահին դուք դիտեք որպես աշխարհազորի այն ոգեղեն հիշողությունը, որը որ լուծեց մեր պետության համար այն կարևոր խնդիրը, որը կոչվում է ունենալ ազգային բանակ եւ կերտել հաղթանակներ, այսօր էլ պահպանել մեր սահմանները, իսկ երկրապահի առողջացումը կարևոր է մեզ բոլորիս, որտեղ այսօրվա առաջնագծում ծառայությունը տանող երեխան ինքը վաղվա երկրապահն է, այն առումով, որ ինքը ոչինչով չի տարվում ակտիվ ռազմական գործողությունների ժամանակ այն ջոկատների մատուցած ծառայությունից, որը որ տեղի է ունենում հիմա, այսինքն ինքը առաջնագիծ է կանգնած լինելով, ինքը արդեն ռազմական դրության մեծ ծառայությունը տարող, մեր քաղաքացին ավաղվա, ինքը երկրապահն է, ծառայությունից հետո ինքը պետք է ունենա այն օջախը, որտեղ պետք է ինքը հանգիստ սրտով մտնի դուրս գա եւ դառնա մեր երկրի այն ռեզերվը, այն ռեսուրսը, որը որ պետք է այդ ոգին պահի։ Այնպես որ երկրապահին դուք նայեք առողջացման տեսանկյունից, իսկ այն փոփոխությունները, որ պետք է երկրապահն իրականացնի, դա խիստ անհրաժեշտ է հենց մեր երկրապահի համար եւ մեր երկրի համար։ Իսկ Սասուն Միքայելյանը ունի այնպիսի կենսագրություն, աշխարհազորի այն հրամանատարական կազմից էր, որոնք ամաչելու ոչինչ չունեն, ավելին նրանցով հպարտանալը նաև անհրաժեշտություն է այսօրվա սահմանում ծառայություն տանող զինվորի համար։ Եվ իսկ այն խոսակցությունները, ով ինչքան է հարուստ, ինչքան է աղքատ, գլխավորը լինեն այն մարդիկ, որոնք անկախ իրենց ունեցվածքի կարգավիճակից ունեն այնպիսի նվիրվածություն երկրի եւ նրա քաղաքացու եւ նրա պաշտպանվածության նկատմամբ, ինչպիսին ունեցել են այն սերունդը, որոնց մի մասը հանգչած է նորից ընկնում Եռաբլուրում, իսկ մյուս մասը իր թողած ժառանգությունը պարզապես այդ կառույցի մեջ է պես չմոռանանք, որ նաև Վազգեն Սարգսյանի 60-ամյակն է տարի, իսկ Վազգեն Սարգսյանը, երբ որ երկրապահ կամ օրական ջոկատների ընդհանուր հրամանատարություններ իրականացնում, ինքը դեռ չգիտեր, որ երկրապահ միությունը դեռ 93-ին պետք է լինի։ Այդ ամբողջ շղթան գալիս է մինչև հիմա եւ երկրապահի առողջացումը անհրաժեշտ է բոլորիս, իսկ այդտեղ առողջացման մեջ շատ էական է, որ երկրապահը իր կառավարման մեջ փոփոխություններ մտցնելով համախմբի բոլորին, որովհետեւ տարիների ընթացքում հոկտեմբերի 28-ից հետո երկրապահը այսպեսի շատ բեկորների էր վերածվել եւ այստեղ անհասկանալի հարաբերություններ էին նախկին ուրեմն աշխարհազորը ղեկավարած հրամանատարների միջև։ Այսօր բացառիկ հնարավորություն է այդ միավորմանը հասնելու եւ ես կուզենայի
կուզենայի, որ դուք ձեր հարցադրումները լրագրողները ոչ թե գնաք այսպես կենցաղային ինչ-որ բամբասանքների վրա, այլ անմեծ խնդրի, որը կոչվում է Երկրապահի միասնական կառույցը վերականգնելու եւ դա մեր երկրի խնդիրներին մասնակից դարձնելու առումով։ Ամեն դեպքում երկրապահները նույնպես միակարծիք չեն, նույն նախագահի ընտրության հարցում կարծեք թևերի էին բաժանվել եւ համախմբել։ Դա դուք նկատել եք, օրինակ ես երբ որ երեք մասնակցում եմ երկրապահների հավաքին, ես առաջին անգամ հոկտեմբերի 27-ից հետո տեսա, որ երկրապահները վերջապես ընկալել են, որ պետք է լինեն միակարծիք, որովհետև դա վերաբերվում է բոլորին եւ իրենց թողած ժառանգությանը։ Տարիներ շարունակ գուցե ինչ որ մարդկանց թեթև ձեռքով նրանց մեջ անդադ վեճեր էր գոյանում, առաջանում, որ այս միավորումը պարզապես դարձրել էր անհնարին։ Այսօր դրա հնարավորությունը ստեղծվել է, ես օրինակ երեք շատ մեծ ուրախությամբ տեսա, որ շատերը նույնիսկ Երկրապահի տղաները կասկածում էին, կարծում էին, որ կարող է Եռաբլուրի տղերքն հիմա գան միանան, որտեղ բոլորը միացած էին։ Սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև իրոք այդ մթնոլորտը կար եւ այդ մթնոլորտը ամենակարևոր ձեռքբերումն էր, որտեղ Երկրապահը արդեն գիտակցեց, որ իր միասնականությունը պարզապես անցյալի ոգին միասին փոխանցի այն տղաներին, որոնք այսօր սահմանագծում տանում են իրենց ծառայությունը։